Հրապարակ տեղեկատվությունը ներկայացնում ապայման դիտեք մինչև վերջ շատ հետաքրքիր է։ Եվ այսպես բացահայտում է տեղի ունեցել, որը պարզ է դարձնում մեկ բան, որ տարիներ առաջ Պետերբուրգում Պուտինի աղջկան վիրահատել են։ Վիրահատող բժիշկը եղել է հայ։ Վիրահատությունը եղել է ոչ ծանր, բայց միջին բարդության։ Եվ վիրահատության պատասխանատվությունը միայն իր վրա այդ հայն է վերցրել։ Ով է նա և ինչ վիրահատություն է տեղի ունեցել և ինչու դրանից հետո նա այլևս չի աշխատում այդ հիվանդանոցում, կիմանա հենց հիմա։ Երկար տարիներ առաջ, ինչպես պատմում են լրատվականները, Պուտինի աղջկան վիրահատեցին Պետերբուրգում։ Մինչև այդ վիրահատությունը, շատ լավ իմանալով, թե նա ում դուստրն է, բժիշկները հրաժարվում էին վիրահատել նրան, որովհետև վախենում էին, որ կարող է ինչ-որ բան այնպես չլինել, և այսպես ասած զրկվեին իրենց սեփական կյանքից, և այդ հայը, մտածելով, որ բոլորը հավասար են, ինչ կապ ունի ով է, և եթե անգամ Պուտինի աղջիկն է, պետք է ավելի պատասխանատվությամբ վերաբերվել ու անել ամեն ինչ նրա կյանքը փրկելու համար, ու որոշում է ինքը վիրահատել այդ աղջկան, որը այսօր իդեպ ապրում է Պետերբուրգում իր ընտանիքի հետ միասին, ունեն երեխաներ, և Պուտինը իր թոռներին ամեն ամանորին նվերներ է անում։ Վիրահատություն կապված է լինում Կուրուցկի հետ, և նրա համար էլ վախեցրել է բժիշկներին, բայց լուրջ բարդություն իրենից չի ներկայացրել։ Վիրահատությունը անելուց հետո հայ բժիշկը հրավիրվում է արդեն Պուտինի ուղարկած մարդկանց մոտ։ Նա շատ լավ իմանալով, որ վիրահատությունը լավ է անցել և աղջիկը իրեն լավ է զգում, արդեն պատկերացնում էր, որ իրեն շնորհակալական խոսքեր էին հայտնելու։ Բայց ստացվեց անսպասելի, ոչ միայն շնորհակալական խոսքեր, այլ նաև նոր առաջարկ։ Նա ստացավ առաջարկ, որ այլևս պետք է դառնա Պուտինի աղջկա անձնական բժիշկը, և աշխատում է նրանց ընտանիքի համար, և բոլոր հետ վիրահատական դժվարությունները հաղթահարելուց հետո նա դուրս է գալիս հիվանդանոցի աշխատանքից ու տեղավորվում է այդ աշխատանքին, վերահսկում է նրանց ընտանիքի առողջական վիճակը։ Եվ սրանով փոխվեց նաև բժշկի կյանքը ու ապացուցվեց հետևյալը, որ կապ չունի, թե իրականում ով է հիվանդը և ինչ ընտանիքից է, կարևորը, թե բժիշկները ինչ հնարավորություններ կգործադրեն նրա կյանքը փրկելու համար։ Այս դեպքում Ռուսաստանի Դաշնության տարբեր բժիշկներ հրաժարվել են, պատճառաբանելով, որ իրենք այդքան գիտելիքներ չունեն, շատերը հեռացվել են աշխատանքից, շատերը իրենց կամքով են հեռացել այս դեպքի առիթով, իսկ այդ հայը հեռանալու մտադրություն չի ունեցել և գործից հրաժարվել է, համարել է դավաճանություն սեփական մասնագիտության նկատմամբ։ Հրատապ լուր դիտեք մինչև վերջ։ Թուրքիայում շոկային մթնոլորտը Էրդողանի ընտանիքի անդամները կորցրել են իրենց գիտակցությունը, վարակված են կորոնավիրուսով, մասնավորապես խոսքը գնում է նրա կնոջ և երեխաների մասին, նրա երիտասարդ տղան ևս վարակված է կորոնավիրուսով, և ամենավտանգավորը իհարկե Էրդողանի վիճակն է, որը տառապում է քաղցկեղով, և դա դառնում է ավելի վտանգավոր կորոնավիրուսի վարակման դեպքում։ Նրա մահանալու հնարավոր տոկոսը կազմում է 80% հավանականություն, ինչու 80%, որովհետև ժամանել են բժիշկներ աշխարի տարբեր երկրներից և Էրդողանի կյանքի համար պայքարում են, և եթե չլիներ այդ բժշկական հզոր միջամտությունը, ապա Էրդողանը վաղուց այլևս ընդհանի չէր լինի։ Նրա ընտանիքի անդամները ևս զբաղվում են օտար երկրացի բժիշկներ, հատուկ հրավերով ժամանել են Թուրքիա, բայց հիմնականում Էրդողանի առողջությունն ավելի են գերադասում, այսինքն եթե լինի հնարավորություն փրկել ընտանիքի անդամներից միայն մեկին, ապա Էրդողանի հրահանգով կփրկեն միայն իրեն։
Այ այսպիսի իրավիճակ է տիրում Թուրքիայում։ Էրդողանի տղան ևս ունի ծանր հիվանդություն, որը անհամատեղելի է կորոնավիրուսի վարակման դեպքում, և երկուսի կյանքն էլ վտանգի տակ է։ Ըստ հավանականությամբ Էրդողանի կփոխարինի իր փեսան Բայրակթարը, որի ազգանվամբ էլ ստեղծվել է անօթաչու թռչող սարքերը, որին Էրդողանը ավելի շատ է սիրում ու հարգում, քան իր սեփական որդուն։ Իր որդուն նա օգտագործում է ահաբեկիչներ, մարդասպաններ վարձելու համար, և մենք տեսանք Ադրբեջանին ինչպիսի աջակցություն ցուցաբերեց Թուրքիան, և հենց Էրդողանի որդին էր բանակցություններ վարում սիրիացի ահաբեկիչների հետ, որպեսզի նրանց Սիրիայից տեղափոխեին Թուրքիա, Թուրքիայից էլ Բաքու, և այնտեղից էլ Լեռնային Ղարաբաղ մարտական գործողություններ իրականացնելու։ Նմանատիպ կեղտոտ գործերի համար պահված Էրդողանի սրիկա որդին իհարկե չէր կարող համեմատվել մի մարդու հետ, ով որ ստեղծել է Բայրակտար անօթաչու թռչող սարքը, և Էրդողանը դրա համար էլ տարբերություն է դնում իր որդու և փեսայի միջև, նախընտրելով փեսային նախագահի պաշտոնում, վստահ լինելով, որ Բայրակտար անօթաչու թռչող սարք ստեղծողը կկարողանա Թուրքիան տանել այն ճանապարհով, ինչը որ ցանկանում է Էրդողան, այսինքն Թուրքիան վերածել մի ռազմաբազայի, որտեղ կան ռազմական արտադրություն, որտեղ ստեղծվելու է մի բանակ, որը կռվելու է աշխարհի ցանկացած ծայրում, այդ բանակի վրա են դրվելու Թուրքիայի ամբողջ փողերը, և Թուրքիայի տնտեսությունը ուղարկվելու է գրողի ծոցը։ Ամբողջ ներդրումները Թուրքիայի դրվելու բանակի վրա, դրա համար լսուր տնտեսությունը 60-70% վնաս է կրել, այդպիսի թանկացումներ են, աշխատավարձի իջեցումներ են, որոշ դեպքերում անգամ հացի գոյացող հերթեր են, ինչ-որ ապրանքների դիֆիցիտ է Թուրքիայում, և դա կոչվում է տնտեսական ոչնչացում։ Եթե այսօր Ամերիկան ամեն ինչ անում է, որպիսի Ռուսաստանի Դաշնությանը այդպիսի կարգավիճակում տեսնի, Թուրքիայի դեմ ոչինչ չանելով, արդեն Թուրքիան ուղարկվում է գրողի ծոցը։ Տնտեսական այս բարդ իրավիճակում Թուրքիայի ղեկավարությունն է ստանձնելու այդ պատասխանատվությունը սեփական ժողովրդի նկատմամբ, և սոված թուրքերը 100%-ով արդեն մահից էլ չեն վախենալու, և միլիոններով դուրս են գալու լցվեն փողոցները, պահանջելով իշխանափոխություն, ու այդ ժամանակ, եթե անգամ Էրդողանը այս վիրուսից չմահանա, հաստատ այդ ժամանակ ստանալու է սրտի կաթված, և փրկելը նրան կլինի անհնարին ինչ-որ բան, որովհետև են թուրքերը, որոնք ժամանակին ստանում էին մի քանի հազար դոլար աշխատավարձ, արդեն ստանում են մի քանի $100, ու այս ֆինանսական ճգնաժամը նրանց փողոց դուրս բերել կարող է։